Կորժիկը չզանգեց, պապայի գերեզման կարող է հակառակ պրոցեսն ատեղի ունեցել, կարող է Ֆիլիպն է իրան վարի տվել։ Շեֆ ջան, այն այնա ես էլ քեզ էի զանգում։ Արա ես դու լսաղ ես այդ դեպիլ, ինձ էլ թված Ֆիլիպն արդեն գլուխդ կերել ա։ Շեֆ ջան, այդ ես իրան վարի տվեցի։ Այսինքն Ֆիլիպը էլ չկա, վերջ։ Շեֆ ջան, գնաց կեկավ, տվեց ավտոն ծխեց։ Չհասկացա, դու գնացքով էիր Ֆիլիպի հետևից ընկել արա։ Չէ, այ Շեֆ ջան, գնացքը ոնց որ Աստված ուղարկած լիներ, ես լարվել էի Ֆիլիպի հետևից։ Եթե եկավ մտավ գնացքի գծերի վրա, գնացքն էլ եկավ այդ պայն ու տվեց ցխեց ավտոն։ Այ քեզ մա, այ քեզ ճակատագիր։ Շեֆ ջան, ոչ մեկի մտքով չի անցնի, որ սպանել են, այդ կդիտվի որպես դժբախտ պատահար։ Ինչ սպանություն արա, դու դեպիլ չես, չասացին արա գնացքն ա խփել ավտոյին։ Հա, հաու, բամբալա բուբու, բայլ ինչ սպանություն։ Է, Շեֆ… Ինչ, արա, դու այդ Ֆիլիպին մեռած տեսել ես, կու աչքերով։ Շեֆ ջան, ես մենակ տեսա, թե ոնց գնացքը խփեց ավտոյին։ Հա, բայց արցունում եմ, արա, տեսել ես Ֆիլիպին մեռած։ Չէ։ Հիմա դավա երակ տեմպերով հետ ես դառնում, տեսնում ես ինչ է այնտեղ կատարվել ու զանգում ես ինձ։ Ոնց ասես, Շեֆ ջան։ Արա, լսի, եթե դեպքի վայրում մարդ մուր տեղնի հավաքված, շատ չմոտենաս, եղավ։ Եղավ, լավ։